Այնքան շուտ է մթնում։ Սերեկը բան չհասցրեցի անեմ։ Դեկտեմբերի 12-ն է, 7-ից 15 րոպե է։ Այն պապլավոկն է Երևան։ Ես Մոսկովյան լճում ենք։ Ես Մոսկովսկի փողոցն է։ Կաֆեներն են, այս ավտոմատներն են երկում, մանկական, այստեղ կաֆեներ են, այնտեղ կինոն Այրինա, Մասկովսկի մաշտոց խաշմերը կան, ես Մասկովսկի փողոցի վրա եմ, են մեկենաները մաշտոցով են գնում։ Ես Մաշտոցի փողոտայի վրա ենք։ Հանսայի հրապարակն է, ընդեղ ոպերան է, Ես ուտ աստիճանը։ Դեր տոնացար են դրել։ Հարանց լույսերի։ Սերկուսած 20-ը, Մասկովսկի ստեկվում ենք Աբովյան, Աբովյան փողոցն է, փողոցի լույսերի կեսը անջատել են արդեն, 12-ից հետո։ Ես Սայատնովայի խաչմերուկն է, Աբովյան Սայատնովա։
Եսել Աբովյանով մոտենում ենք Հանրապետության հրապարակին։ Աբովյանից մտանք։ Սիլտոնացավնա, ութը չերը։ Նավբանջանով դուս եկանք։ Բարի գիշեր։ Sure.